սկսենք բանակն իրականումից։ Բանակն իրականում գոյություն ունի մեկ տարուց պակասին։ Այդ ընթացքում ամենակարևոր նվաճումը թերևս այն է, որ հասարակությունը սկսել է հետաքրքրվել բանակի խնդիրներով, և իշխանություններում կարծես թե նաև փոխվել է որոշակի վերաբերվում հասարակության այդ հետաքրքրության նկատմամբ, ավելի քիչ են մեղադրում մարդկանց բանակի մասին խոսելու համար։ Մի խոսքով, տաբուն, որ բանակը տաբու է, բանակի խնդիրների մասին չի կարելի բարձրաձայնել, այդ տաբուն կոտրվել է։ Սա առաջին հերթին, երկրորդ հերթին թերևս էլի հանրային հետաքրքրությունը կասե, և այն, որ հասարակություն սկսում է բանակի խնդիրները ընկալել որպես իրեն առնչվող, իր համար կարևոր առաջնահերթ խնդիրներից մեկը, որովհետև այս են խնդիրները, որ առնչվում է գրեթե բոլոր ընտանիքներին։ Համարյա ընտանիք չկա, որ զինծառայող բարեկամ չունենա ներկայում, ապագայում կամ անցյալ։ Իսկ որակական փոփոխություններ սպազին որ հարաբերություններում կամ զինված ուժերի կադրային ընտրության մեջ չեք նկատել։ Ոչ մի որակական փոփոխություն չեմ նկատել։ Ռազմական ակադեմիայից շարունակում են դուրս գալ գողական հարաբերություններով ստնուցված ու դաստիարակված սպաներ, և այդ նույն փոխհարաբերությունները տանում են զինված ուժեր։ Ոչ մի փոփոխություն չկա զինվորական հանցագործությունների քննության մեջ։ Դատարանները դակում են դատախազների ու պաշտպանության նախարարության քննչական ծառայության ներկայացրած նախաքննական վարկածները, նախաքննությունները վարվում են կեղծ ուղիով, մեղավորները քողարկվում են հենց իշխանությունների կողմից, մեղադրյալի աթոռին հայտնվում են պատահական կամ երկրորդական մարդիկ, արդարությունը չի վերականգնվում, հանցագործությունները, սպանությունները որակվում են որպես ինքնասպանություն, դժբախտ, պատահար։ Այսինքն, այս առումով իշխանությունների դիրքորոշման, իշխանությունների վարքի մեջ ոչինչ չի փոփոխվում։ Ճիշտ է, վերջին շրջանում մենք սկսել ենք իշխանություններից լսել, մասնավորապես պաշտպանության նախարարից, որ այլևս չի կարելի ասել, թե բանակը հասարակության հայելին է, այսուհետև չենք հանդուրժելու հանցագործություններ և այլն, բայց այս բոլոր բարի ու գեղեցիկ խոսքերը արվում են միայն խոսքերով պաշտպանության նախարարության ու զինված ուժերի ղեկավարության իմիջը բարելավելու համար, բայց կոնկրետ քայլեր, որպիսի բովանդակային փոփոխություններ տեղի ունենան, մենք չենք տեսնում։ Լավ, իսկ այս երթը դեպի նախագահի նստավայր ունենալու է իր ելակետ, այսինքն նամակ, դիմում, տրվելու է նախագահին և ինչ բովանդակությամբ։ Երևի դուք ծանոթացել եք բանակն իրականում խմբի հայտարարությանը, որ 3 տարածել է, որտեղ պահանջում էր թափանցիկ դարձնել դատաքննությունները, և մասնավորապես իմ եղբոր Արտակ Նազարյանի գործով խումբը պահանջում էր գործը տեղափոխել Երևան։ Այլապես ընդհանուր միտումները ցույց են տալիս, որ այս գործերի կոծկումը և դատաքնությունների խեղումը ուղղակի հովանավորվում է երկրի բարձր ղեկավարության կողմից։ Սա է գլխավոր ուղերձը լինելու, և խնդիրն այն է, որ ընդհանուր տենդեսները, ընդհանուր պրակտիկան արդարադատության, նախաքնություն վարելու, դատավարություն վարելու ցույց է տալիս, որ բոլորը տարվում են մեկ ձեռագրով, իսկ այդ մեկ ձեռագիրը կարող էր ղեկավարվել միայն մեկ կենտրոնից, և կարելի է կռահել, թե որտեղ է այդ մեկ կենտրոնը։ Օրինակի համար բավական է միայն դիտարկել, որ կարևորագույն հնչեղ դատավարությունները միշտ նշանակվում են նույն օրերին, որպեսզի շատ ուշադրությունը ծրվի, որպեսզի հասարակական ակտիվության ուժերը ծրվեն, լուսաբանման ուժերը ծրվեն, այսինքն միամիտ ոչինչ չի արվում։